Okay, thank you. This is fine. Keep this. And then I have a few acapellas. If you can remember to, Nune will give you the tracks, which tracks are the acapellas. If you can remember to just give a little bit more reverb on those. Հայերը Նիդերլանդներում հայտնվել են 15-րդ դարի սկզբին։ Հիմնադրել են այստեղ տպարան, որտեղ իրականացվել է Աստվածաշնչի հայերեն առաջին տպագրությունը։ Ամստերդամում է նաև տպագրվել Մովսես Խորենացու հայոց պատմությունը։ Տարբեր ժամանակաշրջաններում այստեղ տեղափոխված հայերը ոչ մի պահ չեն դադարել պայքարել հայապահպանության համար։ Դա շարունակում են անել մինչ օրս։ Ձեզ մոտ պաստորեն ցույց էր։ Դե այսօր ցույցի օրն էր եւ այսօր հայ համայնքը նաեւ ցույց էր անում ադրբեջանական դիսպանության մոտ եւ բնականաբար ադրբեջանական կողմը թուրքերի աջակցությամբ չի խուսափում նաեւ մեր դեսպանության դիմաց ցույց անել։ Ինչ եք անում այդ ժամանակ։ Դե աշխատում ենք ընդհանրման որևէ առիթ չտալ, բայց հոլանդական կողմը բավական լավ է կազմակերպում եւ իրենք ստիպված են հետևելու կարգուկանոնի սահմանված, որպես կանոն խնդիր չի լինում, իրենք իրենց հանձնարարությունը կատարում են, իրենց ասելիքը ասում են, գրանցում են եւ ուղղակի ժամին հեռանում։ Մեր կողմից ավելի շատ մարդ լինում թե իրենց։ Որպես կանոն մեր կողմից։ Որպես կանոն։ Եվ տարբերությունն անում է, որ մեր համայնքի պարագայում ներքին մղումով է դա։ Իսկ իրենց պարագայում դա բավականին կազմակերպված, ծրագրված գործողության ձևով է իրականացվում։ Եվ կարծում եմ, որ հոլանդական կողմը նույնպես դա ժամանակի ընթացքում դիտակցել է։ Մենք ամեն տարի հայկական կազմակերպություններով հավաքվում ենք եւ քայլում ենք դեպի Ադրբեջանի դեսպանատուն, որպեսզի Արցախի ժողովրդի իրավունքների համար պայքարենք եւ ցույց տանք, որ մենք չենք ընդունում Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությունը, այսօր շարունակում ենք մեր պայքարը Արցախի ինքնորոշման իրավունքի համար։ Աճող սերնդի մեջ շատ լավ հումք կա, թե այդ հումքը հետագայում ինչ կդառնա, կախված է թե ծնողներից, թե Հայաստանից, թե Նիդերլանդներից, թե իրենց ցանկությունից, այսինքն բարդ է այդ ամենը։ Հացտուխից դակտակ, որ մաճկանան ու շանի։ Մեր առաքելությունը ոչ միայն այդ այբեն գիմն է, այլ նաև որ իրենց մեջ հայի ոգի լինի։ Ինչի են գալիս հենց այս երկրում որոշում ապրել հայերը, ինչն է գրավում հայերին ստեղ։ Որտեվ այստեղ սոցիալական նպաստների համակարգը բավականին լավն է։ Հիմա իհարկե սկսել են կրճատել շատ եւ խստացնել, տրամադրելը, բայց նախկինում հատկապես ավանդաբար ամենաերևի առատաձեռն նպաստային համակարգ ունեցող երկրներից մեկն էր։ Մի խումբ կա, որը իրոք ցավալի է, եւ դա այն խումբն է, որը գնում է, այսպես ասած, հեշտ կյանքի հետևից։ Երևի 100-ից առնվազն 90%-ի դեպքում հիասթափությունը իրականությունից շատ ավելին է, քան այն, ինչ որ իրենք իրականում պատկերացնում են։ Որովհետեւ ոչ մի երկիր բնականաբար գրկաբաց չի ընդունում։ Դա լրացուցիչ բեռ է այդ երկրի վրա։ Այ ճիշտ ձեր ասածն է, որ որևէ տեղ, որևէ երկիր չի ուզում ընդունել ուղղակի ինչ-որ մարդու եւ հոգ տանել այդ մարդու։ Եթե չունես այ մասնագիտական գոնե գիտելիքները, որևէ տեղ էլ որ գնաս, որևէ հեշտ երկիր, չկա այդպիսի բան, հեշտ երկիր, որտեղ հեշտ ապրել են։ Հեշտ կյանք գոյություն չունի։ Չէ, չունի։ Հաշվի առնելով նաեւ այս ժամանակաշրջանը, որում ապրում ենք, որ ամեն ինչ հասանելի է, պետք է որ մարդիկ կարողանային տեսնեին, որ չէ, իսկապես ճանապարհ է անցնում, դժվար ճանապարհ կա, պետք է ունես եւ գիտելիք, եւ աշխատես շատ, որպեսզի կարողանաս, այո։ Այն ինչ որ մեր երկիրը, մեր ժողովուրդը, մեր հայրենիքն է տալիս, շատերը դա համարում են, որ այդպես էլ պիտի լինի, որ իրենք գնան մեկ ուրիշ տեղ, ինչ որ ունենալու են, դրա վրա է ավելանալու, ոչ թե դրա հաշվին, այլ դրա վրա է ավելանալու։ Կարոտով
մենք սկսեցինք նկարել Խաչագյուղի հիշատակարանը, ես այդ ընթացքում փորձել եմ հասկանալ ընդհանրապես հայի արտագաղթելու այդ գաղափարախոսությունը, պատճառը։ Բայց պարզ չէր պատճառը։ Հայկական ժողովրդական հեքիաթներում կա շատ պարզ գիծ, որը գրեթե բոլոր հեքիաթներում կա։ Տղան գնում է ուրիշ երկիր բախտ որոնելու։ Գնում է ուրիշ երկիր բախտ որոնելու եւ սովորաբար հեքիաթներում տղայի բախտը հենց այդ երկրում է գտնվում, հերիք չէ որ ինքը գտնում է իր բախտը, գտնում է իր աշխատանքը, հարստությունը, սերը տվյալ երկրի արքայադստեր հետ, ծնողներին էլ տանում է հետը, պալատում միասին բոլորով ուրախ ու երջանիկ ապրում են։ Սա որ սարքում էր, ինչ որ մեկը տեսավ։ Գիտեի։ Աստծո մարդը ամեն ինչ գիտի զավակս։ Չգիտեմ հեքիաթներից է, թե իսկապես կյանքն է այդպես թելադրել, բայց ցավոք շատերն են իրենց երջանկությունը փնտրում Հայաստանից դուրս, չգնահատելով այն, ինչ ունեն, ու հետո էլ միշտ ապրում են վերադառնալու հույսով։ Վայ, շնորհակալություն։ Խաղելով գնում է։ Վայ, լավ, տալիս ես թե փոշմանեցի։ Բարի եկել։ Շնորհակալություն։ Փագայի Ապովյան մշակութային միություն։ Շնորհակալ եմ։ Շատ ուրախ եմ, որ ձեզ կարողանում ենք այստեղ հյուրընկալել։ Մեր փոք երեխաներից մեկ մասը պատրաստել են ինչ-որ մի բան, որ ձեզ համար կատարելու են։ Այս մեր երեխաները երգելու են ձեզ համար։ Միշտ այդպես է, չէ, երեխաները երբ որ երգում են, ծնողները կողքից ավել էր, ուզում հասկամ դա միայն հայկական ինչ-որ բան է, թե իսկ եղել են Հայաստանում երեխաները։ Երեխեքը լավ գրում են, կարդում են, մրցանակներ են շահում։ Քեզ ի՞նչն է դուր եկել ամենաշատը։ Սևանալի չէ, գնամ հրապարակը։ Բայց ես եմ, ուրա, ես եմ։ Մի քիչ մազերը նման չի, բայց մնացած նման։ Եթե տանշակ քո մասին իմ մայրիկ, նոր է ծնվել քեզ համար, քեզ համար եմ ես ապրես։ Այս շատ հուզիչ էր։ Ուրեմն, այստեղ իմ սենյակն է,
Հիմա ուղղակի արխիվացման շրջան է, դրա համար այսպես որոշակի ամփոփության դրսևորումներ կան, բայց այս սենյակի ամենահետաքրքիրը ուրեմն գրակարանի հատվածն է, որը եթե տեսնում եք Դելֆտի հայտնի սալիկներն են 17-րդ դարից։ Ժամանակին հոլանդացիք այսպիսի ուրեմն գրականներ են վառել իրենց տաքացնելու համար։ Համայնքը մոտ 25-30 տարվա մաքսիմում պատմություն ունի, այսպես խոշոր թվով հաշված, հա։ Ու ամեն դեպքում մեծ մասը Հայաստանից են։ Հայաստանից վերջի շրջան։ Մենք հաշվում ենք մոտավորապես հիմա 20,000-ից եւ մի քիչ ավել կլինեն եւ դրա մոտավորապես մի 4,000-ն են Հայաստանից։ Ցավոք սրտի ժամանակակից աշխարհում այս մոդեռնացման հետ մեկտեղ մենք սկսում ենք կորցնել, որովհետեւ ավելի շատ փորձում են նմանվել զարգացած աշխարհի դրսևորումներին, մոռանալով սեփական արժեքներ, էլի գայսենք սեփական արժեքներին, բայց այդ արժեքների մեջ այնքան հմտություն կա, այնքան իմաստություն կա, այնքան ուժ կա կյանքում առաջ գնալու, վերջ-վերջո մի ժողովուրդ, որ անցնելով ցեղասպանությունը, իր մեջ ուժ է գտել ոչ միայն ոտքի կանգնելու, այլև կերտելու անկախ պետություն եւ կերտելու այն հզոր համայնքները, որ մենք ունենք աշխարհի տարբեր կետերում, դա հոգեկան, հսկայական ուժ պահանջող բան է, այսինքն մարդը ամեն մարդ իր մեջ ինչքան կենսա ուժ պիտի ունենար եւ հավատ իր հաջորդ սերնդի հանդեպ, որ ինքը կարողանար այդ ամենը աներ։ Բայց նաեւ ունենք մեր ընդհանուր ժողովրդի մեջ մտածելակերպ, իմ երեխան անպայման դիպլոմ պիտի ունենա։ Դա էլ չի փոխվել։ Փոխանակ մտածեն երեխան ինչ կսիրի որ անի, ինքը կյանքում ինչ կուզի դառնալ եւ դա ոգեվորեն, կարող է մարդը շատ լավ փայտագործ լինի, հրաշալի արվեստագետ դառնա։ Չգիտեմ, կարող է իրոք շատ լավ ենթադրենք զարդեր պատրաստող մեկը լինի, հա, եւ շատ ավելի լավ ապրի, քան տնտեսագետը, որ ավարտել է ու չգիտի որտեղ աշխատի։ Այսինքն նաեւ մարդկանց ծնողների մեջ դասիրակել, որ դու մի մտածիր անպայման այդ կնքված փաստաթուղթը պիտի տանը լինի, այլ որ քո երեխան, որ մասնագետ դառնա եւ ինքը բավարարված զգա այն աշխատանքից, որ ինքը կատարում է։ Ես էլ սովորում եմ, բայց չգիտեմ ինչ եմ ուզում դառնալ։ Ես հիմա հոգեբան եմ սովորում եւ ատանաբույս, հետո ատանաբույս դառնամ։ Ես երգչու եմ դառնամ, սիրո պես, ես շատ սիրում եմ երգել։ What would I do without your smart mouth? Drawing me in and you kicking me out. You've got my head spinning, no kidding, I can't. Շատ շնորհակալ եմ Համերգի համար։ Ամբողջ ժողովրդի կողմից շնորհակալություններ եք ստանում։ Շատ շնորհակալ եմ, որ այդ պատվին արժանացան։ Ամբողջ կյանքում մենք չենք մոռանալ։ Իրոք այս մեզ համար երևի եզակի դեպք է։ Աղջիկ ունեմ, որ ասեց, ես էլ չեմ ապրելու, սա իմ կյանքի վերջին բեմն է։ Ասեց, սա ինձ համար ամենամեծ երջանկությունն է։ Երեքարու տարի առաջ է կառուցվել այստեղ, Ամստերդամում է տպագրվել հայկական աստվածաշունչը ոսկան երևանցու ձեռքով։ Եվ 1660-ական թվականներից տպարան է գործել, սկզբում ծառեցու աշխատանքով, հետո ոսկան երևանցու, հետո վանանդեցիների տպարանն է եղել մինչև 1707 թվականը։ Ամստերդամի հայկական եկեղեցին գոյություն ունի 1714 թվականից։ Մոտ 100 տարի գործելուց հետո պատերազմների պատճառով հայերը ստիպված վաճառել են շինությունը, սակայն վաճառել են մեկ պայմանով, որ վրայի հայերեն գրությունները պահպանվեն։ 100-ամյակ անց նոր տեղափոխված հայերը, տեսնելով այս գրությունները, սկսել են զբաղվել շինությունը ետ վերադարձնելու գործընթացով։ 1989 թվականին այն վերահսկվեց եւ դարձավ համայնքին կապող կարևորագույն կառույց։
մեծ շրջագայությունը որ անում ենք, որ կոչվում է արմատ, շրջում է տարբեր երկրներով։ Հայաստանը չեք կարոտում։ Հայաստանում եմ ապրում։ Չէ, նկատում եմ։ Չեմ հասցնում կարոտել։ Շրջագայությունները հիմա ամեն դեպքում փորձում ենք այնպես անել, որ շատ կարճ մի քանի օր տևեն եւ խտացնում ենք ամեն ինչ այդ մի քանի օրերի մեջ, այսինքն ելույթը, համերգը, փորձերը, հանդիպումները, ամեն ինչ խտացնում ենք, որովհետեւ ես ունեմ 2 զավակ եւ փորձում եմ այնպես անել, որպեսզի շատ չբացակայեմ իրենցից։ Ոնց որ մենակ հերոսացով կամ քլիպերով տեսել եմ, բայց որ դուք այդքան հայրենասեր եք, այնքան ինձ է եկել Հիանալի կատարողներ ունենք ու միշտ փոքր տարիքից չէ, բայց ինչ-որ մի պահից սկսած լսել եմ։ Շատերը չգիտեն, բայց տատիկս, մամայիս, մաման եւս երգել է ու հենց ուսանական երաժշտություն ավելի։ Հայկական երաժշտությունից ինչ եք սիրում, ինձ հետաքրքիր է։ Շնորհակալ Սիրուշոյին եմ ես վերջերս։ Հետաքրքիր է։ Ինձ գրավեց հայկական երաժշտությունը իր բարդությամբ, որովհետև այն ոչ բոլորը կարող են երգել։ Եվ դա առանձնահատկությունն է, որը որ գրավիչ է։ Դժվար է հայ լինելը եւ դժվար է հայկականը երգելը։ Դժվար է, որովհետեւ մենք անցնում ենք դժվար ճանապարհով եւ մնալը հայ դժվար է եւ երևի տրամաբանական է, որ մեր երաժշտությունը եւս պետք է բարդ լիներ, ինչպես եւ մեր պատմությունը։ Մենք պատրաստում ենք արծաթյա զարդեր, պրեգոմեշ անվամբ, եւ այդ ընթացքում, պատրաստելու ընթացքում շատ ենք վերադառնում պատմության խորքեր, գտնում ենք հին նկարներ, հայ կանանց վրա, զարդեր ուսումնասիրում ենք ինչպիսին են եղել եւ հետո փորձում ենք վերականգնել։ Սա իդեպ օրինակ այն ինչի դուք տեսնում եք, այն ինչ ինձ վրա է, սա դետալ է տղամարդու գոտուց, որը հայտնաբերվել է Զանգեզուրի շրջանում։ Եվ այդ հատվածը, որը որ փաստորեն ճարմանտն է, մենք վերցրել ենք եւ մեր շատ տաղանդավոր արծաթագործների հետ միասին փորձել ենք պատրաստել ֆիլիմրանով արված աշխատանքը, որը որ շատ բարդ է, բայց շատ հատուկ է եւ շատ լավ է ստացվում հատկապես հայ վարպետների մոտ։ Եվ ցավոք սրտի ինչ որտեղ միգուցե մոռացված է, բայց մենք փորձել ենք դա վերականգնել եւ պատրաստման տեխնոլոգիան փաստորեն եւ հենց ինքը զարդը։ Փաստորեն տղամարդու ճարմանը դարձել է կանացի ականջում։ Քանի որ սա ամենամոտն է, որ ես երևի երբևէ կգամ դեսպանի պաշտոնին, կարող եմ մի պահ նստել ձեր աթոռին։ Ընտրեմ սիրելիս։ Ու պատկերացնել, եթե ես ընտրած լինեի այլ ճանապարհով գնալ, ինչպես կլիներ։ Պաստորեն կառնչվեի այսքան շատ թղթերի հետ ամեն օր։ Չէ, դե հասկանում եմ, որ հիմա ձեզ մոտ արխիվացման։ Իմ սեղանը միշտ հայտնի է եղել թղթերի բազմազանությամբ։ Եվ շատերը միշտ վախեցել են իմ սեղանին մոտենալ, որովհետև գտնել այդ թղթերի մեջից այն ինչ որ պետք է իրանց համար անհնարին է։ Բայց դուք համար վարկանական ուրեմն հարց է, վարկյանի խնդիր է դա։ Դուք գիտեք, որը որտեղ, այսինքն ես ասում եմ, սա իմ կազմակերպած քաոսն է, մի կպե։
Բարև Սիրուշո ջան։ Ձեզ մոտ բարի լույս է, թե բարի գիշեր է, թե բարի ինչ ենք ասում ձեզ։ Ինչպես եք։ Շատ ուրախ եմ, որ առիթ ստեղծվեց քեզ հետ խոսելու եւ ձայնդ միշտ լսել ենք, բայց անձամբ չենք տեսնել։ Ուրախ եմ, որ մեր ձայնասփյուռը կարողացավ այս առիթը օգտագործել եւ ձեզ հետ հարցազրույց ունենալ։ Ամբողջ այդ զգացողությունը եւ նյութը վերջին շրջանի երգերից եղել է հայրենիքը, հայրենիքի հետ կապված տարբեր արժեքներ, որոնք մեզ համար կարևոր են։ Դա կլինի կրոնը, դա կլինի մեր էպոսները, մի խոսքով դրանք փորձել եմ իմ բոլոր զգացողությունները, ինձ համար բոլոր թանկ կապվածությունները ընդգրկել երաժշտության միջոցով մեկ ձայնասկավառակի մեջ։ Ամբողջ արմատ թուրի շրջանակներում տեսել ենք շատ տարբեր երկրներում շատ լավ հանդիսատես ու հետաքրքիր է ինձ համար էլ տեսնել, թե ինչպեսին է Բոստոնի հանդիսատեսը։ Ես վստահ եմ, որ շատ ջերմ պիտի ընդունեն քեզի, ստեղծագործում ես նույնպես։ Հիմնականում իմ երգերի հեղինակը ես ինքս եմ։ Արմատ ձայնասկավառակում բոլոր երգերի, բացի գինիլից երգից հեղինակը ես եմ։ Արվեստագետի ընտանիքի մեջ ես մեծացել եւ շատ փոքր հասակից սկսել ես երգել։ 9 տարեկանում արդեն արժանացել ես մրցանակի։ Ամեն երկիր, որտեղ մեկնում ենք, աշխատում ենք այնպես անել, որպեսզի տեղի շնորհալի տաղանդավոր հայերի հետ աշխատենք հնարավորինս շատ եւ փնտրում ենք լավագույններին եւ գտնում ենք։ Շատ կարեւոր է, որպեսզի իրենք ներգրաված լինեն համերգի մեջ եւ մաս կազմեն համերգի։ Անհամբեր սպասում ենք Սիրուշո, որտեղ առաջի անգամն է որ Բոստոն ես գալի։ Շատ պիտի սիրես, ես վստահ եմ։ Եվ մենք էլ քեզ պիտի սիրենք շատ։ Հաջողություն։ Տեսություն։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Սա էլ այսպես։ Հիմա որ համերգները ավարտեցին, կարող ենք գինի խմել։ Իսկապես ծանրաբեռնված ու երևի լարված էին այս ամբողջ պատրաստական, նախապատրաստական աշխատանքները քեզ համար էլ բնականաբար շատ երկար սպասել եմ այս բանը։ Որտեվ իսկապես երբ որ մի բան մտածում ես, ավարտեցինք, արեցինք ինչ-որ մի բան, որը ինչ-որ մի շրջան առաջ թվում էր դժվար իրականացվող, բայց հաղթարեցինք ու ինձ թվում է կարող ենք խմել։ Ձեր կենացը, բոլորի կենացը, ձեր կենացը ամբողջ նկարանող խմբի ու բոլորիս ու համերգի կազմակերպչական բոլոր մարդկանց կենացը մենք այստեղ շատ ենք։ Դուք մի մասն եք տեսնում։ Բոլորին շնորհավոր։ Շարունակվում է, բայց ամեն դեպքում։ Թռիչքը մի քանի ժամից էր։ Որոշեցինք փոխեցինք պլանները։ Թե 6000 քանի հոգի նայում էր, ոչ մեկ չկարողացավ տեղ առաջարկել։ Դա թագավորական պալատն է հենց։ Չէ, չեմ քշելու հեծանին։ Hola Armenia, saludos de Ámsterdam.